Merangulyan ensemble-ում եմ աշխատում, երաժիշտ եմ, կամանչա եմ նվագում, Ռուբեն Մաթևոսյանի խմբում. Իմ աշխատանքին զուգահեռ սիրով աշխատում եմ պատրաստել կամանչաներ, փոքր բամբիր, մեծ բամբիր. Ինձ ամենաշատ կներշնչի Սայատ-Նովա, Սայատ-Նովայի երգերը նվագել, դրանք շատ հոգեհարազատ են։ Սասունցի լինել առաջին հպարտություն է, մեր երկրի մի մասը մնաց թուրքերի ձեռքում, բայց հավատում ենք, որ կգա մի օր, երբ կազատագրվի մեր տարածքը և մեր հոգին էլ մեր տարածքի նման ինչ-որ չապով կազատագրվի։ Հույսը, պահպանենք մեզ, մեր լեզուն, մեր մշակույթը, մեր մշակույթն ամենից հզորն է, մեր բան չունենք, հարստություն չունենք, մեր հարստությունը մշակույթն է։